Վերջերս կապի օպերատորներից մեկը Orange-ը Հայաստանում վաճառեց իր բաժնի տոմսերը եւ հեռացավ, վաճառաբանելով, որ Հայաստանում ստեղծվել է տնտեսական բարդ վիճակ։ Կասեք, ինչպիսի վիճակ եւ իվասել MTS-ի համար, ինչպես եք գնահատում դուք երկրի տնտեսական վիճակը, ինչպես Հայաստանում խոշոր գործարար։ Տնտեսական իրավիճակը Հայաստանում փնորոշ չէ կամ առանձնահատուկ Հայաստանի չի վերաբերվում։ Մենք այսօր ողջ աշխարհը ապրում է տնտեսական գլոբալ ճգնաժամ։ Այս ժամանակահատվածներում ճգնաժամը չի նմանում 2008-2009 ճգնաժամին, մի քիչ այլ տեսակ դժվարություններ կա աշխարհի բոլոր տնտեսություններում։ Եվ հերահորդակության ոլորտը առանցնակի կամ չի կարող առանցնանալ, ինքնամաս կազմում է ընդհանուր տնտեսությունից։ Եվ հետևաբար գա թրական միտումներ եւ գա բացասական միտումներ։ Եվ իհարկե մրցակցությունը նորից ինքը իր թերը կխաղա, որ ընկերությունը կամ առաջ գնա կամ չի զարգանա։ Եվ միևնույնադեմ համապատասխան ընկերությունների վարած ռազմավարությունները եւ քաղաքականությունները եւ շուկայական արշավները, առաջարկները բոլորը վերջավորության կունենան իրենց դրական կամ բացասական ազդեցությունը։ Եվ այն ընկերությունը, որ ճիշտ ռազմավարություն կվարի, կարծում եմ, որ ինքը կարողանա մնալ, շարունակել, գոյատևել, զարգանալ, զարգացնել, եւ այն ընկերությունը, որ ոչ լավ հաշվարկված ռազմավարություն վարի, կանգնելու է խնդիրների եւ դժվարությունների առջեւ։ Եվ այս ամեն ինչի վրա գկա ընդհանուր արմամբ դնդեսության զարգացման միտումները կամ թեմպերը, որը գաստեն կամ գսահմանափակեն կամ հնարավորություն կտա, որ ունենանք մենք ավելի զարգացում։ Իսկ ձեր գնահատմամբ Հայաստանի կառավարությունը կարողանում է ճիշտ կողմնորոշվել ստեղծված այս տնտեսական բարդ իրավիճակում, ճիշտ արձագանքել մարտահրավերներին։ Ես կարող եմ խոսել մեր ոլորտի վերաբերյալ։ Մեր ոլորտը, կարծում եմ, հպարտանալու ոլորտ է, որովհետև մեր ոլորտը յուրահատուկ օրինակ մնի, որտեղ գործում է կարգավորող դաշտ, որտեղ գործում է ազատ եւ առողջ մրցակցություն, որտեղ գործում է տնտեսական զարգացում, եւ այդ զարգացումը բերում է ոլորտի եւս տեխնոլոգական եւ այլ, այսպես ասած, զարգացումներ, որը հնարավորություն կտա ընկերություններուն շարունակել մրցակցել եւ շարունակել զարգանալ։ Բայց իրենք կար երբեմն ընկնում են այն հարվածի տակ, որը կոչվում է գլոբալ տնտեսական ճգնաժամ, եւ այստեղ ընկերությունները պետք է ավելի զգուշ վերանային, վերահաշվարգեն իրենց գայլերը, իրենց ռազմավարությունները մի քիչ պետք է շեղեն, որ կարողանան շրջանցեն եւ հաղթահարեն այս գլոբալ տնտեսական ազդեցության տակ գտնվող այս դժվարությունները։ Շատ ոլորտներ կա եւ շատ դեգություններ ունեմ այդ ոլորտներում, թե ինչ է կատարվում։ Ես տեսնում եմ, օրինակ, բանկային համագարկը կամ բանկային ոլորտը, այնտեղ տեսնում եմ աշխատանք եւ աշխուժություն, ինչպես մեր հերահորդակության ոլորտը։ Այլ ոլորտների երևի ճիշտ կլինի համապատասխան մասնակիցներին հարցնել կամ կառավարությունից համապատասխան տնտեսակետների կամ տնտեսության մասնակիցների հարցնել իրենց կարծիքը, եւ միգուցե ցես ավելի կբացատրեն դրա մասին։